Ողջ ցինսելի հետևորդներ։ Ողջ ցինսելի հետևորդներ, ես ուզում եմ ցույց տամ ֆաբրիկայից գնած իմ մայկաները, որից շատ գոհ էի այդ պատճառով։ Մի հատ գնել էի, գնացի երկու հատ գնացի։ Չգիտեմ, առաջ խոսել եմ այս մասին թե չէ, որ այս ֆիրման ամեն անգամ տարբեր որակների արտադրանք է ունենում։ Հիմա ասեմ, 18 թվականին վերցրել էի, շատ լավն էր։ 19 թվականին վերցրեցի, вообще լավը չէր, ու այն որ մի երկու անգամ լվացի, արդեն թափելու բան էր։ Ու 18 թվականին այնպես միջև երևի մի 20 թվականը հակա։ Հետո 21 թվականին վերցրեցի, вообще ուրիշ որակ էր, կտորը լրիվ ուրիշ ձևի, անգամ այս կանտիկները, մայկաները սրանք ուրիշ որակի էր կարած։ Ելի ոչինչ, 23 թվականին վերցրել եմ, վատը չի, բայց որ ասեմ շատ տենց լավնա, նարմայլնը, պայդյոտ, մի վարկյան չեք նեք, 22 թվականին վերցրել եմ ոչինչ, նորմալ, մայց երալը, իսկ 23-ի վերցրածը վաբշե արհեստական էր, ու շուտ թուլացավ, կանտիկները վաբշե թուլացավ, տենց կող ընգավ, մի խոսքով, ամեն անգամ երբ որ վերցնում ես, տարբեր կաչստվաներ ա լինում, դրա համար վերցնելուց անգամ, ու ռազմերացիաներ երբ որ գրած ա լինում, մայկաներ ա սրանք, ռազմերացիաները երբ որ գրված ա լինում, անպայման մի հատ բացեք, նորից նայեք, նախ, նույն ռազմերացիան կարող է այդ անգամ լինի մի քիչ ավելի փոքր, մի քիչ ավելի մեծ, կարա ձեր վերցրած ծաղկին տարբերվի, ավելի երկար լինի մայկան, շատ էլ չեն սիրում ավելի երկար, ես ինքս չեմ սիրում, ամեն անգամ տարբեր է լինում, կոնկրետ այս անգամվա պարտիան ասեմ, հա, շատ լավն էր, դրա համար մի փոքր երկար էր, բայց ոչինչ, բայց ինքը շատ լավ գրկող ու կտորն է լավն էր, դրա համար գինն էլ շատ մատչելի է, բայց մատչելի համար չէ, հա, այս ֆորմայի ես սիրում եմ, դրա համար գնացի երկու հատ վերցրի, մի հատ վերցրել էի, Չինաստանը դեռ ունեի 3 հատ էլ, 4 հատ էլ ունեի, բայց ուզում էի նորը վերցնեմ ու մի քիչ ավելի քիփ, որպեսզի քիփ գրկի մարմինը։ Վերցրել եմ XL-ը 900 դրամով, 3 XL-ը եւ կարծեմ 2 XL-ը 1200 դրամ է, կա սրասպիտակ գույնը, ընդհանրապես սպիտակ գույնը չեմ սիրում, կար կրեմվի գույնը, կրեմվին ուզում էի վերցնեմ, բայց նրա մատերիալը մի քիչ ուրիշ էր, փոշմանեցի, սրանք կտրոններն են, ես միշտ կտրոնները սիրում եմ վերցնեմ, չնայած հետո բերում եմ տու միատ նայում ու թափում, կամ վիդյոներում այսպես ցույց տալիս պետ, ամեն դեպքում սիրում եմ վերցնեմ։ Եվ հիմա իրանք մի հատ երկուսն է բացեմ, ձեզ ցույց տամ։ Այսպես ցույց տամ, ինքը ուղակի կարծում եմ մոտ այսքան ավելի երկար է կարած, մի փոքր ավելի կարճ լինի, ավելի սիրուն կլինի, չնայած այսպես էլ տաբատների տակ է դրվում ու ավելի տաք է լինում, մեջքը չի բացվում, այսպես գուցե չդրվի տաբատի տակ ու բացվի, ամեն դեպքում որակը լավն է, կտորը այս անգամվա լավն էր, ում վիդեոները մցուր ավելի լավ երևում, կտորը ես հիմա կնայեմ սինթետիկը եւ ինչ ա կոչվում խլոպը ինչքան է, անցած անգամվա վերցրած ամբողջությամբ սինթետիկ էր, խլոպը ընդհանրապես չկար ու ամեն անգամ տարբեր է լինում կաչիստվան, դրա համար ես չեմ կարա կոնկրետ միշտ խորտամ, բայց ուրիշ տարբերակները չեմ գտնում, ավելի թանկ տեսակներ վերցրել եմ, անգամ եղել է թուրքական ու ավելի վատ որակի է, կարերը ոչինչ, ամեն անգամ տարբեր է լինում, նորմալնի է, վատ չի, սա այդքան է ռեզինկա չի, շուտ թուլանում է, նայած կտոր, կտորկա շատ շուտ է թուլանում, կտորկա որ տենց չէ, եվ այս հատվածը ինձ թվում է քիչ տենց սիրուն չեն կարել, մի քիչ ավելի նուրբ կարելի է կարել, կոպիտ է մի տեսակ այս ներքևի հատվածը թողածը, սա Գյումրի արտադրանքն է, ահա, տված է 40 աստիճան, ամենաբարձր ջերմ աստիճանը լվանալու, եվ ինչ կարող եմ խորտալ, գնել եմ ֆաբրիկա խանութից 900 դրամով, ձեզ խորտ եմ տալիս, գնել եմ Վանաձորի ֆաբրիկայից,
Այս անգամվա պարտիան լավն է, եթե վերցնում եք, վերցրեք, որովհետև ես քանի լավն էր, երկու հատ վերցրեցի, կամ ինչև 2XL, 2XL-ը շատ մեծ է, ես մի ժամանակ L-ի հագնում, հիմա լցվելուց հետո XL եմ հագնում, Գյումրի արտադրանք Հալենինականի, արտադրող Լենտեքս, Ժիրակի մարզ, Գյումրի, Վազգեն Սարգսյան, առաջին թաղամաս, 111/3, փոստային ինդեքս 3118, արտադրված է Հայաստանում, Made in Armenia, կտորը չգիտեմ որտեղից է բերված, բայց եթե Լենտեքս է, թե Լինտեքս է, Լենտեքսը եթե լսում է, Լեննական տեքստիլ, լավ կլինի դուք, եթե տվյալ ապրանքը թողարկում եք, հա, բաց եք թողնում, միշտ որակ ապահովեք, ոչ թե ամեն անգամ տարբեր կաչստվա, ամեն անգամ տարբեր կաչստվա եւ ամեն անգամ տարբեր կտոր, մի անգամ բամբակ, մի անգամ սինթետիկա, բայց ամեն դեպքում Հայաստանում ես չեմ գտել ուրիշ ավելի հարմար բան, տարբեր ֆիրմաներից գնել եմ ավելի թանկ, իտոգո, եթե սրանից հանդիպումա, ես ամեն դեպքում ճիշտը զապաս առնելն է, որովհետև հետո ավելի հարմար բան ես չեմ գտնում ոչ online shop-երում, ոչ չգիտեմ, Երևանի խանութներում շատ ավելի թանկ է լինում, պլյուս դրան էլի կաչստվան իմուզած, լավ, տենց ձիքոտ, սա ձիքոտ գրկողը չի։ Իրա վրա ես միանորիսն եմ տեսնեմ, քանի տոկոս է բամբակ, քանի տոկոս է սինք։ Ամեն դեպքում ես ինքս չեմ գտնում, եթե դուք գտնեք, ստեղ ինչ-որ բաներ գրված է, հա, մի րոպե, խլոպըկ, հա, խլոպըկ, բամբակը 95%, սաճին էլաս, ինչո, էլաստան, էլաստին, չգիտեմ, մի խոսքով էց, սինթետիկան 5% է, դա ամեն դեպքում լավ է, որ 95%-ը բամբակա, կարող է 95%-ը չի, բայց ամեն դեպքում իրան կտորից զգում ես, որ ինքը բամբակա, մի խոսքով Հայաստանում իմ ամենահաջողվածը դա այս ֆիրմանը, այդ էլ պարտիան գիտի, եթե այդ պահին հանդիպում եք տվյալ պարտիայի մեջ լավը, այդ պահին վերցրեք մի քանի հատ զապաս, որովհետև հետո կարող է հաջորդ տարին կամ թեկուզ դրանից հետո հաջորդ ամիսը տենց է չգտնեք ձեր ուզած կաչստվան ու սպասեք, մանգակ ու չգտնեք,